Asta e în cealaltă. Duruș bun ca nu vă cinci. Asta e în cealaltă? Da, care sunt gheret, bărgan, ce o să avem, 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 bărgan, ce o să սկզբանը վարժանի համար պլանավորվել է։ Հիմա ո՞ւմ է։ Առաջի դպրոցը չունի, այս փողքն է։ Հենց ինձ էր կպած արա։ Շրջակայքի բարեկարգումը ո՞նց։ Նախագծման ու նախատեսման բաներ։ Այսինքն հիմա մենք գալիս ենք ասում ես դահլիճում բաներ հանդիսատեսի բայց դա նախագծման փուլում պետք է արվել, դա արդեն կառուցած վիճակում գալիս ենք տեսնում ծրագրերը, նախագծման որակի խնդիր է։ Դե պահանջ այն ժամանակ որ չենք ուզում։ Չէ, բայց դե հիմա ճարտարապետ ա, չէ ինքը կառուցած է։ Լավ, այդ դպրոց ասենք լավ բասկետբոլ խաղաց, ես մետը լավ առնվազն եթե խաղ եղավ պահեստային պետք է ալի, չէ՞։ Հլը հանդիսատես դնենք մի կողմ, թիմի պահեստայինները որտեղ են, որտեղ են սպասել։ Այս դահլիճում ունենք այդ հնարավորությունը, մոտավորապես 80-ից մի մետր տարածքն ամեն ինչ։ Բան վարչապետ, վիզուալ բավական։ Վիզուալ բավական։
Եվ դպրոցի վերաներոքումով ախր մենք սատում ենանք, իտ դպրոցը պտի բանարվի, ծրազի մեջ կա նորոքման ենթակայա, թեն դպրոցը ծրազի մեջ չկա, բան վարճապետ, բայց ծանկալի ավերանք մենք վերաներոքում մասնակ ենք. Դպրոցի դանիսմ Շնորհակալություն։